սիրելի զինակից ընկերներ, ես ավելի քան 10 տարի չեմ զբաղվել քաղաքականությամբ, բայց 44-օրյա պատերազմից հետո, մեր պարտությունից հետո, կապիտուլյացիայի ստորագրումից հետո իմ տեղը չեմ գտել։ Մտածել եմ ուրիշ շարունակ և եկել եմ մի եզրակացության, որ անհրաժեշտ է ձևավորել համահայկական միացյալ դաշինք, կամ բազմաթիվ կուսակցություններ, հասարակական կազմակերպություններ, ազատամարտիկների կողմից հիմնադրված, մշակութային կազմակերպություններ, մասնագետներ, տնտեսագետներ, դիվանագետներ, սակայն որևէ մի կուսակցություն առանձին ոչինչ փոխել չի կարող։ Մի քանի կուսակցությունների դաշինք ոչինչ չկարողացավ փոխել։ Մենք տեսանք Հայաստան շարժման արդյունքը, մեր ժողովուրդը ընտրություն չուներ, կամ պետք է ընտրեին նախկիններին, կամ պետք է ընտրեին Նիկոլ Փաշինյանին, և ցավոք սրտի մեր ժողովուրդը իր ընտրությունը կատարեց, նախկիններին ներժելով, նորից ընտրելով քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Իմ կարծիքով այս համախմբումը պետք է ձևավորվի, և նախկինները չպետք է առանձնապես մասնակցություն ունենան, նոր ուժերին պետք։ Մեր միասնական համախմբումը տարբեր քաղաքական ուժերի և հասարակական կազմակերպությունների ու անհատների միջոցով կարող է հույս ներշնչել մեր հասարակությանը, որ կարող ենք մեր երկրում փոփոխություններ իրականացնել։ Չեմ ուզում շատ խոսել ներկայ իրավիճակի մասին, ընդամենը մի քանի բան, 4 տարվա ընթացքում պաշտպանության 4 նախարար փոխվեց, 4 տարվա ընթացքում փոխվեց 4 ազգային անվտանգության ծառայության պետք, 4 ներքին գործերի նախարար, 4 արտաքին գործերի նախարար, և այսպես շարունակ։ Կադրային ճգնաժամ է, սոցիալական բևեռացումը խորանում է, բարձրացնում են պաշտոնյաների աշխատավարձերը, կենսաթոշակները մնում նույնը, 33-34 հազար դրամով ոնց կարող է թոշակառուն ապրել։ Առաջանում է սոցիալական վերացում, բայց ամենավատթարը այս իրավիճակն է, որ մենք ունենք։ Մեր երկրի ղեկավարին ինչ ասես, որ չեն ասում, ինչ ասես, որ չեն գրում իր հասցեին, և ես ինձ նվաստացած եմ զգում, երբ տեսնում եմ ինչպես է նա պահում իր շփումներում, արտաքին հարաբերություններում, Լուկաշենկոյի դեմ չի կարողանում խոսել, ի խոսքով սա թողնենք, նորից եմ կրկնում, հարկավոր է փնտրել ելք, ելքը մեր համախմբումն է, ձևավորել համահայկական միասնական ճակատ, ներկայացնել քաղաքական ծրագիր, արտաքին քաղաքականության վերաբերյալ, իրականացնել մեր ազգային պետական շահերից բխող արտաքին քաղաքականություն, սոցիալական խնդիրները փորձել լուծել, իրականացնել պետական կառավարման համակարգի քննարկումներ, ինչպիսի համակարգ է մեզ պետք, նախագահական թե վարչապետական, ոչ այն էլ մի բան, ոչ էլ սա, մի մարդու ձեռքին է կենտրոնացված ամեն ինչ, առաջել այդպես էր, հիմա էլ ցավոք սրտի այդպես է, և ամենացավալին Արցախի շրջափակումը, արցախցիների հզոր հանրավակը մեկ անգամ ևս ապացուցեց, որ նրանց ոգին անկոտրում է, մնալու են իրենց հայրենիքում, պաշտպանել են մեր երկիրը, մեր հայրենիքը, Արցախը մեր հայրենիքն է, մեր հայրենիքի մի մասնիկն է, և այս համախմբման մեջ մենք չպետք է տարբերակում դնենք, դա նա Հայաստանից է, Արցախից է, թե սփյուռքահայ է, ռուսահայ է, ֆրանսահայ է, ամերիկահայ է, արտաքին քաղաքական հարաբերություններում մեր դաշնակիցները կարող են լինել Իրանը, Հնդկաստանը, Չինաստանը, Հունաստանը, այդ թվում նաև Ռուսաստանը, որի հետ մենք ունենք դաշնակցային հարաբերություններ, ցավոք սրտի Պուտինը դիտարկելով Նիկոլ Փաշինյանին որպես արևմտամետ քաղաքական գործիչ, սորոսական կամ չգիտեմ ինչ, այս պատերազմում լինելով մեր դաշնակիցը նրանք ոչինչով մեզ չօգնեցին։ Ես չեմ ուզում երկարացնել, համոզված եմ, որ մեզ քաջողվի ձևավորել մեծ համախմբում համահայկական միացյալ դաշինք, դեմը նոր տարի է, ձմեռը կանցնի, գարնանը, եղանակները միշտ տակացան, ժողովրդին ոտքի հանել, և ես իշխանությանը ուղարկել տուն, ընթացքում, շարժման ընթացքում, կծնվի այն մեկը, որին մեր ժողովրդը կդիտարկի որպես պետության հաջորդ վարչապետ կամ պետության ղեկավար, հիմա եթե որևէ մեկի անունը տաս, միանգամից կդնեն հարվածի տակ,
սկսեն փորփրել եւ այլն եւ այլն։ Ես մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, փառքը պատի մեր այն տղաներին, ովքեր հիմա սահմաններում են, մեր զինվորները, մեր կամավորականները, փառք Արցախի ժողովրդին, որ այդպիսի հզոր հանրավաք արեց ու մեր ոգին նորից բարձացավ, մեր հույսը մեկ անգամ եւս ավելացավ, որ մենք կարող ենք ի վերջո հասնել հաջողության։ Եթ փառքը պատի այն մարդկանց, ովքեր գնացել են այսօր ճանապարհին, գնացել են, որպեսզի երկ գտնեն բացելու լաչինի միջանցքը։ Շնորհակալ եմ։